Բարի լույս սիրելիներ, այսօր մեր Սուրբ եկեղեցին տոնում է քրիստոնեական եկեղեցու երկու նշանավոր դեմքերի՝ Պետրոս և Պողոս առաքյալների հիշատակը։ Պետրոս առաքյալ առաջին կանչված առաքյալներից էր, ով իր եղբոր Անդրեասի հետ ասում է թողեցին ամեն ինչ և գնացին Հիսուսի հետևից, որովհետև Հիսուս ասաց. «Եկեք իմ հետևից, ես ձեզ մարդկանց որսորներ պիտի դարձնեմ»։ Երբ առաջին անգամ Հիսուս նստեց Պետրոսի նավակի մեջ, նրանք ամբողջ գիշեր ձուկ էին, որսացել, բայց չէին կարողացել ոչինչ բռնել։ Եվ Հիսուսի խոսքի համաձայն ուրկանածովը նետեցին, այնքան ձուկ դուրս եկա, որ Պետրոս առաքյալը, հասկանալով, թե ով է իր ներկայությամբ, ասաց. «Տեր, հեռու մնա ինձանից, որովհետև ես մի մեղավոր մարդ եմ»։ Բայց Հիսուս նրան քաջարերեց, ասելով, որ «Իմ հետևից արիր, քեզ մարդկանց որսորդ պիտի դարձնեմ»։ Եվ այդ օրվանից Պետրոս առաքյալը անբաժան եղավ Հիսուս Քրիստոսից։ Նա առաջինն էր, ամենաքաջն էր, խիզախն էր, ամենահամարձակն էր, նա էր, որ խոստովանեց Հիսուսին, ասելով. «Դու ես Քրիստոսը, Աստծո միածին որդին, որ պիտի գար աշխարհ»։ Բայց իր այս հախուռն բնավորության մեջ շատ հաճախ սխալներ էր գործում, և եղ վերջինը եղավ այն իր ամենամեծ սխալը, որ երբ որ Հիսուսին ձերբակալեցին, նա 3 անգամ մուրացավ Հիսուսին, ասելով, որ չեմ ճանաչում։ Բայց երբ ակաղաղը ձայն տվեց, նա դառնորեն լաց եղավ, և ավանդությունն ասում է, որ իր ամբողջ կյանքի ընթացքում, երբ Պետրոս առաքյալը լսում էր ակաղաղի ձայնը, լաց էր լինում, և այնքան էր լացել, որ աչքերի տակ ակոսներ էին բացվել։ Բայց հոգեգալստից հետո նա առաջինն էր, որ բարձրացավ ու քարոզ խոսեց, և 3000 հոգի դարձի եկան, և գործ կառաքելոցի հատկապես առաջին 10 գլուխները նրա գործունեությանն է վերաբերում։ Եվ նա հասավ մինչև Ռոմ, որտեղ ձերբակալվեց, և իրեն արժանի չհամարեց, որպեսզի Հիսուսի պես իրեն խաչեն, այլ խնդրեց, որ իրեն գլխի վայր խաչեն, և գլխի վայր խաչվելով իր հավատքը խոստովանեց իր հավատարմությունը Քրիստոսին և նահատակվեց։ Պողոս առաքյալը, որ Սողոս էր, Սավուխ էր մինչ այդ, հրեա էր կրոնով, հավատքով, բայց ռոմյացի քաղաքացի էր, ստացել էր ժամանակի լավագույն կրթությունը, և Հիսուսին երբեք չէր հանդիպել իր կենդանության ժամանակ։ Բայց երբ որ քրիստոնյաները շատացան, նա սկսեց հալածել քրիստոնյան, ձերբակալում ու բանտարկում էր, և Դամասկոսի ճանապարհին Հիսուս հանդիպեց նրան, ասելով. «Սավուխ, ինչու ես ինձ հալածում»։ Եվ այդ պահից սկսած նա հավատաց Քրիստոսին և դարձավ Քրիստոսի իրական ծառան, ինչպես որ ամեն անգամ իր թղթերի մեջ նկարագրում է, ասելով. «Ես Պողոսը, Հիսուս Քրիստոսի ծառան»։ Իր ամբողջ գործունեության ընթացքում, իր քարոշության ընթացքում բոլոր նեղությունները, դժվարությունները, հալածանքները, բանտարկությունը ոչինչ չարգելեց, որ Պողոս առաքյալը Քրիստոս քարոզի, և ինչպես Ռոմեացի նամակի մեջ է ասում. «Ամոթ չեմ համարում ավետարանել Հիսուս Քրիստոսին»։ Եվ այդ առանց ամոթի ծառան ու մշակը եղավ, որ պայքարի ժամանակի տգիտության, չարության, նախանձի, ատելության, ստորությունների, կեղծ արժեքների, առասպելներին, որպես իրական Քրիստոսին մարդկանց ճանաչեցնի։ Բանտարկվեց, բանտերում բազում նեղություններ գրեց, և ինչպես ինքն է նկարագրում, 2 անգամ գնահարվեց, ավազակների ձեռքն ընկավ, ջրհեղեղի ենթարկվեց, նավաբեկության ենթարկվեց, ամեն նեղություն, և 5 տարի բանտերում անցկացրեց, բայց երբեք չդադարեց թե բանտից քարոզել, թե իր ազատությունը, որ կարող էր ազատորեն բանտում աղոթել, և հասավ մինչև Ռոմ, և Ներոնք այսօր ժամանակ Ռոմում գլխատվեց իր հավատքը վկայելով։ Ահա այս երկու հրաշալի առաքյալների, ովքեր որ իրենց ամբողջ կյանքը բոլորանավեր ընծայեցին Քրիստոսին, մի փոքրիկ հատված պիտի ընթերցեմ ձեզ համար Հովանեսի ավետարանից, որտեղ Հիսուս Պետրոս առաքյալին է հարցնում. «Արդյոք սիրում ես ինձ»? Այդ նույն հարցադրումը յուրաքանչյուրիս ուղղված, տեսնենք ինչ է ուզում Հիսուս յուրաքանչյուրիս ասել։ Ընթերցումը Հովանեսի ավետարանի 21-րդ գլխից է։ «Եվ երբ ճաշեցին, Հիսուս Սիմոն Պետրոսին ասաց. Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ ավելի քան դրանք»։ Սա ասաց նրան. «Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց. «Արածացրու իմ գառներին»։ Դարձյալ ասաց նրան. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Նա ասաց նրան. «Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց. «Արածացրու իմ ոչխարներին»։ Երրորդ անգամ նրան ասաց. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Պետրոսը տխրեց, որ երրորդ անգամ իրեն ասաց, թե «սիրում ես ինձ»,  ու նրան պատասխանեց. «Տեր, դու ամեն ինչ գիտես, դու ինքը ճանաչում ես բոլորին և գիտես, թե սիրում եմ քեզ»։ Հիսուս նրան ասաց. «Արածացրու իմ ոչխարների, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, որ մինչ դու երիտասարդ էիր, ինքդ էիր գոտիդ կապում և գնում էիր, ուր և կամենում էիր, սակայն երբ ծերանաս, ձեռքերդ վեր կբարձրացնես, և ուրիշները քեզ գոտի կկապեն ու կտանեն, ուր չես կամենա»։ Այս ասաց, նշելով, թե ինչ մահով նա պիտի փառավորի Աստծուն, և երբ այս ասաց, ավելացրած. «Արի իմ հետևից»։
Ամենագեղեցիկ զրույցն է մարդու եւ Հիսուսի սիրելին։ Գիտեք, Պետրոս Արաքելը 3 անգամ ուրացավ ասելով, որ չեմ ճանաչում Հիսուսին։ Հիմա Հիսուս 3 անգամ հարցնում է. Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ։ Այս հարցը յուրաքանչյուր մարդուց ամեն մեկից անձնապես Հիսուս ուղում է. Արդյոք մենք սիրում ենք իրեն, թե ոչ։ Ինչու եթե Պետրոս Արաքելը 3 անգամ ուրացավ եւ 3 անգամ խոստովանեց, որ սիրում է Հիսուս Քրիստոսին, մենք բազմաթիվ անգամներ, հազարավոր անգամներ ենք ուրանում։ Եթե մենք բարձրաձայն չենք ասում, որ չենք ճանաչում Հիսուսին, ապա լրրելյան մեր գործով, մեր խոսքով, մեր կյանքով վկայում ենք, որ Քրիստոսին չենք հավատում։ Ինչու, որովհետև այնպիսի սխալներ են գործում, այնպիսի մեղքերի մեջ ենք կամաթեակամա հայտնվում, որ պարզապես վկայում են այդ մեղքերը, որ եթե դու Հիսուսին հավատում ես, ապա ինչու դու այս մեղքի մեջ մտար։ Եթե դու Հիսուսին սիրում ես, ապա ինչու ստեցիր, ինչու կեղծեցիր, ինչի դավաճանեցիր, ինչու ուրացար, ինչու մատնեցիր, ինչու բամբասենցիր, ինչու հայոյեցիր։ Այս բոլոր մեղքերը այս հարցի պատասխան են, որ մենք ամեն անգամ ուրանում ենք։ Եվ որ ամեն անգամ մենք ուրանում ենք, դավաճանում ենք, Հիսուս նորից մեզ հարցնում է. արդյոք մենք սիրում ենք։ Եվ տեսեք ինչ է ասում Հիսուս առաջին անգամ, ասում է. Սիմոն, որդի Հովնանի, ինձ սիրում ես առավել քան դրանք։ Ինչու է այս օրինակը բերում, ինչու է այսպես հարցադրում անում Հիսուս։ Որովհետև երբ որ Պետրոս Արաքյալը մոտեցավ Հիսուսին, մինչ խաչելություն ասաց. Տեր, եթե սրանք բոլոր արաքյալները, այսինքն ուրանան, ես չեմ ուրանա։ Հիմա հարցնում է. դու սրանցից առավել ինձ սիրում ես։ Հարցը մերն է, որ դու ինչու խոսեցիր, որ դու կարող ես չուրանալ, բայց նրանք պետք է ուրանան։ Հիմա հարցնում է. դու նրանցից առավել սիրում ես, որտեղ եթե մյուս առաքյալները փախան, պարզապես Պետրոս առաքյալը չփախավ, եկավ Հիսուսի հետ, բայց 3 անգամ բարձրաձայն ուրացավ։ Այնպես էլ մեզ է հարցը, մենք սիրում ենք առավել քան մյուսները, մենք պատրաստ ենք եւ մենք չպետք է մեզ համեմատենք ուրիշների հետ, որ մենք ավելի շատ ենք սիրում քան դրանք, ուրիշների արժեքները, բարոյականություն, առաքինությունները թենա գնահատենք, մերն ավելի բարձրացնենք։ Դրա համար Հիսուս մեզ էլ մեր ամբողջ կյանքի ընթացքում հարց է տալիս։ Ամեն առավոտ, երբ որ արթնանում ենք, նոր օր է մեզի շնորում, նոր հնարավորություն է տալիս գործելու, հարցադրումը նույնն է. արդյոք սիրում եք ինձ, արդյոք սիրում ես ինձ, արդյոք պատրաստ ես իմ հետևից քայլել։ Եվ եթե ասում է հավատանք, ասում է արածացրու իմ գառներին, եւ վերջում ասած արի իմ հետևից։ Եթե մենք սիրում ենք, ուրեմն Հիսուսի հետևից պիտի գնանք։ Եթե մենք սիրում ենք սիրելիներ, մենք պատրաստ պիտի լինենք անձնական նեղությունները, դժվարությունները, փորձությունները հաղթահարել միայն հանուն Հիսուսի սիրո, եւ հանուն Հիսուսի սիրո է, որ ամեն բան գնահատվում է մեր կյանքի մեջ, որովհետեւ մենք Հիսուսի սիրո համար համբերություն ենք բերում, նեղություն ենք կրում, դժվարություն, փորձություն, որովհետև գիտենք, Հիսուս պիտի ասի. եկեք իմ հոր օրհնյանել, մտեք իմ ուրախության մեջ։